Ներբեռնեք Arm TV-ի հավելվածը ձեր սմարթֆոնի կամ Smart TV-ի համար։ Գրանցվեք։ Սա օրինական հարթակ է։ Եկել։ Սոն, ախբերական թող կողքդ պարկեմ, էլի։ Սավանով էլ ինձ ծածկի, որ չերևամ։ Հրաջ, գժվել ես։ Ոնց ես պատկերացնում, մենք իրար կողք պարկենք։ Բայց դրա մասը ասում եմ ախբերական։ Գնա դուռը բաց։ Չէ, չէ, չէ։ Դուռը բացել պետք չի։ Հրաջ, քեզ բալկոնից չգցես, թող հանգիստ քնեն։ Ինչ ես ես ջղայնացած Անիտա ջան։ Ուր է Հրաչը։ Տաննա արի։ Ինչ ա եղել, հո ուրիշ աղջկա հետ չես բռնցրել։ Եթե տենց բան կա, ուշադրություն մի դարձր, այդ Հրաչի համար սովորական բան է։ Գոքոր, ես Հրաչին աղջկա հետ չեմ բռնցրել, բայց եթե բռնացնեմ էլ, սովորական բան չի կարա լինի։ Ոչինչ, կընտելանաս, դու էլ կընտելանաս դրան։ Ուր գնացել ես, Հրաչը։ Բալկոն։ Էտա։ Գցել է իրան։ Հրաչ, ես ինչ ես անում ստե։ Ավլում եմ, Սրանիչը։ Ես ժամին արա։ Ադե ոնց որ Նելին ցերեկ ասել էր կավլես, մոռացել է էլի, տենց պայտակ հիշեցի, ասի գամ շուտ ավլեմ գնամ։ Դստել ավլելը։ Դե թե տենց ա ես ավլելը դպրցի արիտի Սանիտան ինչ ասում։ Արտան ձեր տանն ա։ Հա բայց դու հանգիստ ավլի, ոչինչ։ Հանգիստ ավլի, հեսա միատը ջուր կբերեմ, պոլերն է կլվաս, քան է ավեսի ես ընգի, աղպեր ջան։ Սոն, Սոն, Սոն խնդրում եմ, ինձ փրկի արիտայից։ Չէ հասկացա։ Շեֆը կսել է ինձ կոկոր դիլոսների վանդակը, թե պիտի մաքրես։ Բայց ո՞նց եղել, որ կոկորդիլոսները քեզ չեն կերել։ Դե կոկորդիլոսների դեմը միս էին գցել, իրանք դրանով էին զբաղված։ Ես մի քիչ մաքրեցի, մեկ էլ կոկորդիլոսներից մեկ իրա միսը կերավ, ուսեց աշկը թեքեց իմ վրա։ Հապտ, որ հիշում եմ մեռնում եմ։ Բա հետո։ Դե հետո ինչ, հետո ասես դանդաղ եկավ վրես, մի կերպ դուրս եկավ անտակից։ Շեֆներ կանգնած ծիծաղում էր։ Ես չեմ հասկանում, միանգիտ գործանող չունեմ, որ քեզ են գցել կոկորդիլոսների վանդակ։ Ունեին։ Ոնց ուզում ես ասես, այդ մարդում կերել են։ Չէ, չէ, թեթև կցմցել են։
Սրաջ ուր էիր, ինչի փախար։ Դե ուղղակի ձեր կոկորդիլոսները չեն կշտացել։ Մեր կոկորդիլոսները չեն կծում, կծան չեն։ Անիտա, ոնց կարա կոկորդիլոսը կծող չլինի։ Հենց տենց, մեր կոկորդիլոսները կծող չեն։ Ընդհակառակը շատ մարդամոտ են։ Ասմա մորդները մի քանի անգամ որ մտնում դուրս ես գալիս, բարև հաջողը պաչիկով են անում։ Չէ լավ գնացին, դրա շեֆը քեզ է սպասում։ Ախ մամա ջան, ես ի՞նչ կրական գա։ Հարա լնայ որ վախենում է։ Հրաչ, արա դաժի եթե ուզում ես, սենց կոկորդիլոսին կտանք, մի հատ է հետը սելֆի կանես, ախպերս։ Քել գնացինք։ Ախ մամա ջան։ Բայց մեղ կա հրաչը, ո՞նց է մտնելու կոկորդիլոսների վանդակ։ Բայց խեղճ կոկորդիլոսները ինչ մեղք են։ Պատկերացնում ես, սոված լինես, ուտելիքը սենց անդադ մոտեցնեմ բերանի, թենց ուզես ուտես քաշեն։ Հիմա այդ խեղճ հայվաններին։ Հրաչին անդադ գցում են իրանց վանդակ, բայց չեն թողում ուտել։ Լավելի հրաչ ռոպեն մեկ վեր ես թռնում, արա։ Այդ կոկորդիլոսները երասեց մեջ ուզում են ինձ ուտեն։ Արդ ինչ դանդալոշ ապուշ կոկորդիլոսները, ես ինչքան ժամանակա ուզում են ուտեն, չկերան պրծնեինք։ Ոպր ես չեմ կարա սենց կերան։ Լսի ինչ եմ ասում, հաջորդ անգամ որ ուզեն ուտեն, թող ուտեն, արա մեկը երազը թոքնենք, արա։ Մամիկ, ես դուք բարմեն եք դարել։ Հա, հետ դու կարաս պարույի դարնաս, ես բարմեն չեմ կարա, հա։ Հա, դե ուրեմն մեզ երեկաց սուրջ պատրաստեք։ Ի՞, հա ինքը տես արկի։ Բայց եթե դուք եք բարմեն, ինչի պետք է ես պատրաստեմ։ Դե նենցա, որ ես տենց օֆիցիալ բարմեն չեմ, էլ ես իմ նախաձեռնությունն է, ուզում եմ ինձ լավ դրսևորեմ, որ անիտանների բարմեն վերցնի, էլի։ Արդեն լավ եք դրսևորում։ Ընկեր մամիկ, ինձ թվում է ձեր պարային ու բարմենական տվյալները նույնն են։ Չէ, չէի համաձայնվի։ Գիտես ոնց, պարը մի տեսակ իմներ, էլի։ Թե չէ, բարմենությունը ինչի։ Պարը ես ներսից էր գալ, էլի, սրտիցս։ Այս բարմենությունը չոր, այնց, նիմայո։ Ինձ էլ կդնես մեծ բաժակով։ Անջան, ես սա քեզ վաղուց էի ուզում ասի, ուղղակի չէր ստացվում։ Գարիկը գնացել է Ֆրանսիա զուտ մի բանի համար, որ ավելի շատ տարապի։ Հասկանում ես, ինչքան հեռու ես լինում, այնքան հայրենիքը, հողը, ջուրը, առաջվա անկերուհուդ ավելի շատ ես կարոտում, չէ՞։ Վերջացրեցիր։ Մեկ էլ Գարիկը այսօր է գալիս Ֆրանսիայից, կգաս միասին գնանք օդանավակայան դիմավորենք, որ քեզ տեսնի շատ կուրախանա։ Կոկոր, դու մոռացել ես, որ ես ընկեր ունեմ։ Ով հրաչը, դրան չեն կերել հլը կոկորդիլոսները։ Մամի, դեպ լավ հիշացրեցիր, ուրա հրաչը, ինչի չի եկել բարի դպրոց։ Ոնց չի եկել, իմ հետ է եկել, եկելը։ Ուզում ես ասես հիմա ստեղ ա։ Դե եթե այս ընթացքում կոկորդիլոսներին չի կարոտել թռել մոտները, ուրեմն դպրոցում ա։ Սիլի ջան, քեզ մի հատ բան եմ ուզում հարցնեմ։ Հրաչը քեզ այսօր կինո բան չի հրավիրել։ Այսինքն, ուզում եմ ասեմ, հրաչին տեսել ես։ Հա, տեսել եմ ու իրան շատ տարօրինակ էր պահում։ Ինչ հրաչ։
եկավ ինձ գրկեց, ասաց որ գժվում է իմ համար ու առանց չի կարում ապրի։ Կարող է դժվում հարաճը։ Հրաճ։ Այդ ինչի փախար եկար մտարտեղ։ Գլուխս էր մի քիչ ցավում Գոգ ջան։ Ահա։ Այն օրը իմ գլուխն էլ որ ցավում էր մտա դիվանի հետևը անցավ։ Ասում ես դիվանը բուժիչ դիվան է։ Իմ գլխացավը Անիտայից է սկսում։ Բա դու գիտեիր Անիտան կոնում են Քյասիբի հետ ընկերություն կանի արա։ Ինչի Գարիկ հետ ո՞նց էլ ընկերություն անում որ։ Որովհետև Գարիկին սիրում է։ Իսկ քեզ ուզում է ընդամենը աշխատանքի տեղավորի։ Ինչ աշխատանք։ Իե մոռացար։ Իրանց կոկորդիլոսների վանդակը մաքրով։ Անիտանը։ Անիտանը։ Բա պատասխանի կյանքը տա, դե ոգևորված, ուրախ եմ, հիա տենա ակտիվներից են չեմ տեսնում ձեր ձերքերը։ Ինչ ապր, ես չեմ պատասխանի։ Տուննան։ Անիտա ջան, հա հրաճը կողքս կանգնածա, մի րոպե տամ։ Հան ջան։ Հրաճ, շուտ գալիս ես բանի դպրոց, այսօր ես քո Արյուշի բարը պիտի նայեմ։ Չեմ կարող Հան ջան, լավ չեմ զգում ինձ։ Հեսա Սլավիկը կգա քեզ կոգնի։ Չէ, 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 ես հեսա շուտ դեղ կխմեմ կգամ։ Գիտես չէ ինչ դեղ ես խմելու, փորը պնդացնող, որովհետև վախը նենց բանա, մի օր կարող է չհասցնես ու… Գոքոր շուտ անցի գործի։ Հա, բայց ինչի հենց ես, կամբդ ջան։ Բայց այդ ով էր կեղտոտ կոշիկներով մտել իմ սենյակ։ Երեք, հեսա ասեմ, Անիտան, Սլավիկը, իրանց ինչի չես ասում, որ դուխը չի հերիքում։ Դե եթե քո դուխը հերիքումը, դու էլ ասա։ Արա լավ է աղբեր, մի թիկա տեղը հեսա կմաքրենք, կպրծնենք շուտ, ինչի հետևից ես ընկել։ Աշոտ, այդ դու էիր ասում Սոնան քեզ չի սիրում այդ տղա։ Ինչի, ինչ որ բան ասել։ Ինչ ես անում։ Տան համար առևտուր եմ անում։ Դե ուրեմն, այդ առևտուրը տարա վերջացրու ու արի մեր տուն, այդ էլ հետդ կբերես։ Տունը տուն է էլի աղբեր, ինչ տարբերություն, ձեր տուն, մեր տուն։ Չէ Աշ ջան, դու էլ ես չէ՞ տենց մտածում։ Ապրիմ տղեն, ես չէ էլ կհասկացում, դե բեր, էբե ասում եմ բեր, դե արի։ Շատ կարևոր տեղեկություն հայկական ալիքները ինտերնետում դիտողների համար։ Վերջապես մեկնարկել է Շանթ հեռուստաընկերության պաշտոնական հավելվածը, որով կարող եք դիտել Շանթ պրեմիում HD ալիքների փաթեթը միակ օրինական ճանապարհով և երաշխավորված որակով։ Ուշադրություն, Շանթի ծրագրերն ինտերնետ դիտույթում հեռարձակման կամ տարածման իրավունք աշխարհում որևէ այլ ընկերություն չունի։ Խուսափեք ցանկացած տիպի անհետ ծակման և ցածրորակ ինտերնետային ծառայություններից և կայքերից, ինչը վաղ թե ուշ հանգեցնելու է ձեր գումար դերի կորստին, որովհետև չեք կարողանա գտնել ծառայության մատուցողներին։ Բաժանորդագրվեք և արժանավայել կերպով վայելեք Շանթ պրեմիումի էքսկլյուզիվ նախագծերը HD որակով մեր հավելվածի կամ արբանյակային ընդունիչների միջոցով։ Մեկ այսօր հյուրեր ենք ունենալու։ Ուզում ստեղ մի փոքր հյուրասիրություն ունենանք։ Կունենանք։ Ահա, մեկ էլ բարմենը մեզ պետք որ համով կոկտեյլներ սարքի։ Տալան։ Աուդիա։ Ստեղ են ասել էլի, Շան անուն ու դու փեդով եկալ ձեռդ։ Ճիշտ էլ ասացիր էլի։ Ա, չէ, նենցա որ ստեղ չեն ասել, բայց… Մամիկ, դու բան ու գործ չունես, չեմ հասկանում։
Չէ, Անիտա ջան, գործից անել ես։ Դե դեպքում գնա քեզ նոր գործ մանարի։ Անիտա ջան, նենցա որ գործը նես բան չէ, որ մեկը կորցնի, ես էլ գնամ գտնեմ։ Ինչ եմ ուզում ասեմ, կլինի այսօր ստեղ բարմենություն անեմ։ Եթե դուրները դգա, կմնամ, եթե չէ, կգնամ։ Այ որ պապատ լիներ, կասեր, պրոբլեմ չկա, մնա։ Ինչ լավա, որ ես պապային չեմ քաշել։ Ազատ ես։ Գոնե, գրավավ է մերի խմի։ Չեմ ուզում, լավա։ Ուզես, Սադի Անժո սարքեմ։ Կարող է հենց մամիկն էլ լինի այդ բարմենը։ Վայն էլ, դու ոնց որ ուզում ես Սադի Անժո խմես, հա՞։ Բեր իրա։ Ես ասում եմ բեր իրա, եկ արա Աշոտ ջան, արի։ Պրիվետ Սեն ջան։ Բարև։ Այդ խոհանոց տար Աշոտ ջան։ Գոքոր դու ես կանչել Աշոտին։ Հա բո ամբողջ տունը մենակով չէի մաքրելու, կամբաճ ջան։ Հերիք չի, ես տղեն այսքան ծանր-ծանր բերելա, մի հատ էլ պետք է մեզ օգնի։ Չէ, ես տղեն այսօր գործ չի անի։ Սոնա, ես մի խոսքով գնացի օդանավակայան Գարեկին դիմավորելու։ Գոքոր, դու ոչ մի օդանավակայան էլ չես գնում։ Վայ, Գարիկը։ Ես լավ էլ եկաք դիմավորեցիք։ Ախպեր ասել էր իրիկումն ես գալու։ Ես տենց բան չեմ ասել։ Ո՞վ էր ասել։ Արա, արես Հայաթի Արմենը ասեց իրի գունը գամ նարդի խաղանք։ Ներող աղբեր, խառնել էի, բայց դե ինչև է, բոնժուղ աղբեր։ Բոնժուղ։ Լավն էր Ֆրանսիան։ Շատ, շատ, շատ լավնը Հայաստանը։ Գոքոր, իմ Ֆրանսիա գնալը Ֆրանսիայի հետ պարողներ չէին հովանավորել։ Բա Անիտան էր հովանավորել։ Դեռ մենակ թողել։ Ինչի՞։ Ինչի՞։ Արա դա ինքան գործի է դնելու Սոնան այդ խեղճ տղուն, որ այլ ասելու չի էլի։ Ես էլ էի ձեզ շատ կարոտել, երեխեք ջան։ Գար, պարզվում Անիտայի հետ ընկերություն անել է շատ վախենալու է, ապր թրգի ինձ Անիտայի հետ էլ։ Ահա, ես գիտեմ, գոքոր ինձ պատմել է։ Բայց քեզ նենց Շանորը չէր կսում, չէ։ Դե ինքն էլ գիտի ում ինչ օրնակցում։ Գար, դե լասա տենամ, ոնց ես։ Լավ, այս սրանից կեր, ասում են բոյին շատ լավ է։ Կարելի է։ Ես մեր դպրոցի բոլոր պարողներին ներս եմ թողնում, ու եթե դու էլ ես քեզ պարող համարում, կարաս գաս։ Բարև Անիտա ջան։ Բարև պարող։ Լավ անցավ։ Հա, ան, ես քեզանից շատ շնորհակալ եմ։ Ինչի համար։ Հովանավորելու։ Ես մենակ փողոցային շներին եմ հովանավորում, ինչի մասին է խոսքը։ Ան, ես գիտեմ, որ դու ես հովանավորել, ուղղակի ուզում եմ իմանալ ինչի համար։ Ասեմ, որ մի շաբաթ էր էսդ չտեսնել։ Բայց սենց թե նես չէր տեսնելու էր էսս, որովհետև իմ խմբի հետ մեկ շաբաթով պետք է գնայի Վրաստան մրցումների։ Դե հիմա էլ Վրաստան կտանես, էլի մի շաբաթ էր էսդ չեմ տեսնել։ Ան, ես ուզում եմ հասկանալ, եթե ինձ չես սիրում, ինչի ես էդ արել։ Արդեն ասեցի, իսկ հիմա կարաս գնաս փոխվես ու պարապես։
Ոխ։ Ոխ։ Մի արա։ Ինչով բերնի։ Արա։ Սոնա խփի։ Աչդ աղջի ջան, աչդ բացա ոնց եմ բագի ծնգի։ Ծնգով խփի արա, դու աղջիկ ես կարաս։ Խփի։ Բրե։ Միշտ ասում, շատ վատ ես մաքրել ստեղ։ Ապրես Հրաշ ջան, շատ լավ էր։ Դե գնա փոխվի, տեղ են գնում։ Ուր։ Բայց ինչի՞ դես վախեցար։ Գնում ենք առևտուր անելու, այսօր Փարի դպրոցում հյուրեր ենք ունենանում։ Ախ, ախ, բայց Անիտա լավ չէ՞։ Օչի, ջի, ախ։ Անիտան ասեց դա ինչ-որ մարդ է վատացել, հա՞։ Բա հա, Սլավ ջան, հա, ամբողջ օրը լավ չեմ զգացել ինձ։ Դու որտեղ ես ցավում։ Ինչի համար ես հարցում։ Իա, բաբը բժիշկ եմ, չէ՞, ես չգիտեմ, որ բժշկականն եմ ավարտել։ Լորդ, հա, ես չգիտեմ, որ մենք սենց լավ բժիշկներ ունենք, սենց դրբով բան։ Հրաշ, որ լավ բժիշկ կլինի, այնա հիվանդանոցում կաշխատեի։ Ես իմ սեփական մեթոդներով եմ բուժում։ Հլա ասա տենամ, որ մասը տա ցավում։ Դե հիմա փորս։ Փորդ։ Փորը մի օպե, հա։ Փորը։ Հլա արտաշնչի։ Մի հատ էլ արտաշնչի։ Հլա մինչը վերջ արտաշնչի էլի։ Ճիշտա, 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 վերջ Հրաշ ջան, դու լրիվ առողջ չես, անալիզներիդ պատասխանը մաքուր է։ Որը ես ինձ բաներ առնում, զանգեք կամ էլի տանջվում եք անկաց։ Սիոան ջան, իմ փորից ավա անցավ, կարան գնենք։ Հրաշ, հաստատ անցավ փորի ցավը։ Հա, ես ինձ լրիվ լավ եմ զգում, այս սրված վիճակից մի նայ։ Բայց ամեն դեպքում կարող է բժիշկ ա պետք։ Ուի, չէ, լավ է, բժիշկը նոր իրա ոտով եկավ, բուժ ես քնես։ Եղամ ջան։ Մամիկ ջան։ Դպրոցի շպրծել ենք, կով գիտի մի 150 անգամ ենք իրար տեսել, ոնց ես։ Ինչ կա, բա ինչ ես անում ստեղ։ Ստեղ, ոնց որ մեր Փարի դպրոցնա տենց տիրություն ենք անում, էլի, ըտեղ մի քիչ կամացեք։ Սենց էլի տիրություն, էլի, հասկացար, դու ասա, ինչ կա, բա ստեղ։ Ինչ, կանչել ենք օգտելներ սարքեմ, ասում են ինչ-որ հյուրեր եք ունենալու։ Այ մի օպե, դու բարմեն ես, հա՞։ Գեղամ, նայ, ինչքան որ քեզ փող են առաջարկել, ես դրա կրկնակին կտամ, բայց պետք է ինձ օգնես։ Հարց չկա։ Եթե մի 150 անգամ տեսել ենք, բայց լսենց խերված չկայի։ Ես քեզ կապե որ։ Այս պետք է, հա՞։ Նելի բարմեն եկել, հա՞։ Չէ։ Ոնց չէ, բայց արդեն ստեղ պետք ա լիներ։ Հրաշ, դու դրանք տար ներս, մի քլվա կտրի, հա՞։ Thank you.
Լավնա։ Ո՞նը բերելու։ Լավա, չես արքել։ Շատ։ Նրան ինձ մի հատ էլ։ Անջան, բա հյուրերը երբ են գալու։ Ինչ հյուրեր։ Ան, չեն գալու։ Բա այսքան պատրաստություն ու՞մ համար ենք տեսել։ Մեր համար, ինչի լավ չի։ Չով ասում, Վարդան, շատ լավ ես, Գալիա շուշուտ ես ամեն ինչը կազմակերպել, ուղղակի ես կոկտեյլների մրգերի հետ միասին նաև խորոված և քյաբաբով ամեն ես երեք։ Մամիկ, ուրիշ կոկտեյլ կարաս պատրաստես։ Պրոբլեմ չկա, Անիտա ջան։ Long Island. Խնդիր չկա, Անիտա ջան, հեսա։ Տեսնենք, տեսնենք։ Երեխեք, ասում եմ, կարող ես կականից մամիկին բարմեն վերցնենք։ Մսիլա, բետ, Long Island. Այ ավրես, դրանից կարում ես սարքես։ Հա, կարող եմ։ Դե եկված սարքես։ Ոմա ճան, գար պրկի, ապեր։ Գնանք պարենք։ Ես որ Անիտան ես ամեն ինչը քո համար է կազմակերպել։ Քո Ֆրանսիայից վերադարձնենք նշում։ Ոնց։ Բա հյուրերը։ Ոչ մի հյուր էլ չկա։ Հենց որ մի գնա կնեղացնես։ Գար։ Անիտա ջան, այսա լինում է։ Ես քո չեմ։ Ոնցի, մեջ ես, Անիտա ջան, ինձանից բացի ստեղ մարդ չկա։ Ես կարողա, ասում եմ, կոկտեյլից հարբել ես։ Ահա էլի հարբել է։ Բարմեն, դուրս արի։ Ասա թող դուրս գա, որտեվ եթե ես հանեցի, լավ չի լինի։ Անիտա ջան, ապել, արի, բրնվել ենք, արի։ Ախր դու պարուսույց մարդ, կեզ պետք այկ էլ ես բարմենություն ես անում։ Վայ, էտ ասա է Անիտա ջան, ենք էլ եմ սրախը ենք էլ։ Նել Գարիկը գնացել է, հա, կան չէ։ Չէ, չէ, պետ չի, դուք մնացեք, ուրախացեք, ես գործեր ունեմ, գնամ, հա։ Գրում ենք շոպինգի։
Ուշադրություն, հարգելի հայրենակիցներ, կարևոր ինֆորմացիա ձեզ համար։ Որտեղ էլ որ լինեք, աշխարհի որ երկրում էլ ապրեք, դուք կարող եք դիտել հայկական հեռուստալիքներ առանց միջնորդի։ Շանթ պրեմիում, Շանթ մյուզիկ, Շանթ սերիալ, Շանթ նյուզ և Շանթ պրեմիում ԱՄՆ, ալիքներ HD որակով և առանց գովազդի, ինչպես նաև Երկիր մեդիա, Կենտրոն, Թերկո։ Ներբեռնեք Arm TV-ս հավելվածը ձեր սմարթֆոնի կամ Smart TV-ի համար։ Գրանցվեք, սա օրինական հարթակ է։